Սիրելիներ մեր երկիրը, մեր ժողովուրդը հիմա ը բավական ցաներ ու դժվարին ժամանակներով են անցնում Եվ menk'el mer zhogovorti mi masniki linelov menk'el masnakits linelov mer zhogovorti mer azgi bolor te hajoghut'yunnerin u zerkgberumnerin te korustnerin u zakhogumnerin menk'el mez vra krumenk ayn bolor harvatsnere verkere ցավերը տարապանքները ինչ որ գրում ա մեր ժողովուրդը ավելին ոչ միայն նրանց հետ մասնակից ենք գրում ենք այլ ցավոք սրտի ուղակիորեն մասնակցություն ունենք կորուստներին ես գիտեմ որ մեզ բոլորիս անհանգստացնում է այն ամենը ինչ որ տեղի է ունեցել եւ տեղի է ունենում հիմա Երբ որ թե ներսի եւ թե դրսի շատ ուժեր փորձում են շարունակել ապատերազմը, ներքաղաքական ասպարեզում բարակտելով ժողովրդին, massնատելով իրար դեմ հանելով, ատելության, չարության խոսք հրճակելով ժողովրդին կիսելով, շատերին գնելով, շատերին օ, օգնելով, որ իրենց մեջ դրսեւորվի մերքի բնութুনা ամենավատ դրսևորումներով եւ սա իրոք ցաներ ժամանակներ են եւ որ սա հասկանալի է քանի որ մենք Աստծո խոսքից փոքրի շատ է ճանոթենք ճշմարտությունը ճանոթենք մարդու ներսի իրական վիճակին ճանոթենք մերքի բնության կատարած արհավիրքին մեզանум մարդու ճարության կամ ճարության անսահմանությանը մենք ծանոթ ենք այս ամենին եւ հասկանալի է ինչեր կարող են լինել եւ մի պահ է գալիս որ արդեն ճարժես զարմանալ երբեմն չենք զարմանում մարդու ճարության հնարավորություններին հնարավորությունների վրա չենք զարմանում բայց գիտեք անկեղծ ասած հիմա ինձ ավելի շատ անհանգստացնում է երբ որ ես նկատում եմ որ մենք քրիստոնյաներս կամ մեզանից ոմանք կամ մեզանից շատերը ուղագի կամ անուղագի մասնակից են լինում այդ ատելության, չարության, այդ պարակտման գործընթացներին։ Ես այսօր քաղաքական խոսք չեմ խոսելու, այլ խոսելու եմ մի բան, որ ինձ անհանգստացնում է այս օրերին, երբ որ նայում եմ տեսնում, թե քրիստոնյաները ինչպես են երբեմն առանց հասկանալու, երբեմն հենց գիտակցված ընկնում այդ հոսանքի մեջ եւ բռնում ինչ որ մի կողմի շարքերը մտնում, նրանց կողմը բռնում, նրանց կողմից խոսում ինչ որ մեկի օկտին, խոսում ինչ որ մի ուժի օկտին, խոսում նրա կողմից ապելության խոսք տարածում, թե սոցցանցերում, թե իրականության մեջ սիրտս ցավ է ապրում ես նորից եմ ասում մենք այս երկրի այս ժողովրդի մի մասնիկն ենք մենք կը ըրում ենք բոլոր թե ցախողումները թե հաջողությունները բայց ապելության խոսքը բայց ճարությունը բայց ներքին հակամարտությունը սա մեր կոչումը չի սա մեր կոչումը չի Սիրելիներ, եւ սրտումս դրվել է որ խոսեմ այսօր մեր կոչումի մասին։ Գիտեք, ես հասկանում եմ, որ այսօր մեր երկրում շատ լաց կա։ Լաց կա։ Աստծո խոսքը մեզ պատվիրում է մասնավորապես քրիստոնյաներիս, որ լացողի հետ լացենք, ուրախացողի հետ ուրախանանք։ Եվ ձերքս կբարձրացնեմ ու կասեմ, որ այսօր ըը ոնց տեսնում եմ իմ ծառայությունը հենց սրանում է կայանում ինչ որ մեկը երկար ժամանակ քննում <coughs> է իր երախային տասնյակ օրեր զայն չկա իր երախայից մեկ էլ ինչ որ մեկի տան մեջ ուրախության ճիճա բարձրանում ուրախության լաց ուրախության աղաղակ մեկը ինքնամոռած παруմա որտեւ իր երեխան 60 օր կապի դուրս չգալուց հետո զանգելատուն եւ աստծո խոսքը մեզ պատվիրում է որ գնանք իր հետ ուրախանանք իր հետ παреньք իր հետ ցնցանք իր հետ թրճկոտենք որովհետեւ իր worth-ին կորացեր ու գտնվեց մեռած էր ու կենթանացավ Բայց henc այդ մարդու հետ ուրախանալու ժամանակ գալիս է քեզ մի զանգ։ Եվ դու նրա հետ ուրախանալուց հետո ներեգություն ընտրելով դուրս էս գալիս նրա տնից եւ գնում մյուս եղբոր ու քրոջդ հետ լացելու։ Որովհետեւ նա է լուրա ստացել։ Նրա ворթու մարմինն է գտնվել։ Սա իմ երկոցում է։ Սա իմ ծառայությունն է։ Իմ երկոցում հակամարտությունը չի։ Իմ երկոցում ապելության խոսքի տարածումը չի։ Իմ երկոցում քաղաքական որևէ ուժին հարելը չի։ Իմ երկոցում աղөтելն է։ Բարեխոսել իմ երկրի համար։ Ապաշխարել, խոստովանել իմ հայրերի մեղքերը մեր նախնիների մեղքերը մեր մեղքերը երբեմն նորվամեջ կարիքա լինում 3-4 տուն այցելելու եւ լացելու նրանց հետ մի քանի հոկե հանդեսի առողջան մասնակցելու մեկ օրվա մեջ ումենք սրա մեջ ժամանակ են գտնում սոցցանցերում հավանելու ինչ-որ մեկի ապելութիան խոսքը դերը ողորմություն ունի մեզ կամենց ապելութիան մեկնություն գրելու համարյա հայհույցում համարյա սիրտը որքատոր կտոր ալինում Ես քան տարի մենք քեզի զուր ենք ծառայել։ Բայց քան տարի մեր ծառայելուց հետո է սա քո գրածը։ Էս է դու կարում գրես։ Մեր կոչումը։ Սիրելիներ, Աստծո խոսքն ասում է, որ մենք ենք աշխարի լույսը։ Մենք ենք աշխարի լույսը ում մենք ենք երկրի աղը խոսքը չի ասում դուք կլինեք եթե դուք դուք այսքան տարի եկեղեցի հաճախեք եթե դուք այս աստվածաբանական համալսարանն ավարտեք եթե դուք չէ դուք եք դա դուք կոչված եք դա լինելու դուք եք ուրիշ հարց է դուք որպես լույս դες դրսևորու՞մ եք թե՞ չէ բայց դուք եք դա ձեր կոչումն է որովհետև նաե ճշմարիտ լույսը որ աշխարգալով լուսավորում է ամեն մարդու ով նրան ընդունում է եւ եթե մենք համարձակություն ունենք ասելու որ մենք նրան ընդունել ենք եւ նա մեզանում բնակվում է ուրեմն լույսը մեզանում է ուրեմն աշխարի լույսը, կյանքի լույսը մեզանում է եւ եթե լույսը մեզանում է այն հնարավոր չէ թաքցնել Իսեթե հնարավոր է ի հացնել, ինչ որ մեկը կարողանում է այդ լույսը <th>ացնել, ուզում եմ ասել նրանում լույս չկա եւ չի ելել։ Մաթեոսն ասում է՝ «Թող ձեր լույսը այնպես լուսավորվի մարդկանց առջ, որ մարդիկ տեսնեն ձեր գործերը եւ փառավորեն հորը, որ երկնքում է լույս Հայաստանում խավար օրեր են 3 եղբայրներից հետ էի խոսում ճանապարհին ասում էի տպավորություն է որ հայտնության գրքի այն 4 ձիավորներից մեկը որի անունը մահ էր դեղնականաչավուն ձիով տպավորություն է որ այդ ձիավորը հայաստանի տարածքում է անցնում պատկերավոր բան եմ ասում ինչ որ մարկարեական խոսք չեմ ասում պավորությունը որ մահը հայաստանով է անցնում խավարորեր են բայց լույսը միշտ ծակում է խավարի մեջ ամեն երբ որ լույսը լույսի մեջ ծակում է դու ոչ է տեսնում նրա գործը լույսը լույսի մեջ չի երևում լույսը լույսի վրա որևէ ազդեցություն չունի լույսը լույսի մեջ որևէ արժեք չունի Լույսը լույսի մեջ վարվելուց չի էլ նկատվում։ Բայց երբ լույսը խավարի մեջ է վարվում, խավարը ծրվում է։ Ես ու դու խավարով պատված Հայաստանի մեջ աստծո լույսն ենք։ Լույս։ Ո՞րտեղ խավարի գործերին մասնակից։

Արաքինություն ավելացրեք ու արաքինության վրա գիտություն եւ գիտության վրա ժուշկալություն եւ ժուշկալության վրա համբերություն եւ համբերության վրա աստվածպաշտություն ու աստվածպաշտության վրա եղբայրսիրություն եղբայրսիրության վրա էլ սեր։ Եթե այս բաները ձեր մեջ լինեն ու աճեն, դրանք Ձեզ դատարկ ու անպտուղ չեն թողնի մեր Տեր Հիսուս Քրիստոսին ճանաչելու մեջ։ Իսկ նա ում մեջ այս բաները չկան, քույր ու քարճատես է եւ մռացել Իր նախկին մեղքերից մաքրվելը։ Ուրեմն եղբայրներ, առավել ջանք գործադրեք, որպեսզի ձեր կոչումը եւ ընտրությունը հաստատեք եւ այս ամենն անելով երբեք չեք ընկնի։ Սա է այսօրվա իմ գործը։ Սա է իմ ջանքը։ Սա է այն ասպարեզը, որտեղ մենք մեր ջանքը պիտի դնենք։ Ամեն մեր կոչումը։ Ուզում եմ Աստի ճանաբար գալ իմ բուն թեմային եւ ասել, որ այսօր ուզում եմ խոսել որ մենք Աստծո տաճարն ենք։ Ամեն։ Ահա մեր կոչումը։ Մեր մշտական կոչումը։ Մենք Աստծո տաճարն ենք եւ դրա համար սիրելիներ ուզում եմ մի քանի համարներ կարդալ։ Սկսած 2-րդ Կորինթացիներ 6-րդ գլխից։ Այսօր մի քուցե մի փոքր համարները շատ լինեն։ Երկրորդ Կորինթացիներ 6-րդ գլուխ 16-17, 16-ից 18 խոսքերը։ Եվ ի՞նչ համազայնություն ունի Աստծո աճարը քրկերի հետ, որովհետև դուք քենթանի Աստծո աճարն եք, ինչպես Աստված ասաց. Նրանցում կբնակվեմ Եվ նրանց մեջ պիտի քայլեմ, եւ նրանց աստվածը պիտի լինեմ, եւ նրանք իմ ժողովուրդը պիտի լինեն։ Դրա համար դուրս եկեք նրանց միջից ու առանձնացեք, ասում ետերը, եւ բիգց բանի մի դիպչեք։ Եվ ես կընթունեմ ձեզ, եւ ձեզ հայր կլինեմ, եւ դուք ինձ որթիներ ու դուստրեր պիտի լինեք, ասում ե ամենակալ Տերը։ Ամեն։ Ուրեմն նրանց մեջ կբնակվեմ, նրանցում կքայլեմ, Նրանց աստվածը կլինեմ եւ նրանք իմ ժողովուրդը կլինեն։ Սիրելիներ, փառք աստծուն, որ նա մեզ մեր խավարից, մեր մեղքերի մեջ, երբենք հանցանքների մեջ, մեղքերի մեջ մerraծ ենք, նա մեզ գտել է յուրաքանչյուրիս։ Նա մեր տ્યાγκը լուսավորել է, նա մեզ կենթանացրել է նա մեզ մահից կյանքի է փոխել սատանային իշխանությունից որդու լույսի ཐակավորության մեջ է փոխել նա մեզ որթեգներ որթե գրել է ժառանգներ է, է դարձրել նա մեզ ամենամեծ ու պատվական խոստումներն է տվել օրտնյալ լինի աստուանուն սրա համար բայց ես հասկանում եմ մեծագույն պատիվը մեծագույն պատիվը մեծագույն առանձնաշնորհումը որ աստված մեզ փարգևել է դա նա է որ նա հաճել է բնակվել մեզանում Հասկանում եք, Արարիչը հاجել է մեզանուն բնակվել։ Մեզանուն քայլել, մեզ դարձնել իր տաճարը։ Սա Աստծո մեծագույն առանձնահատկությունն է, սիրելիներ։ Ես հասկանում եմ, որ սա շատ անհասկանալի է։ Բայց սա ճիշտ է, որտեղ Աստծո խոսքն է ասում։ Հաու նակում եմ կարդալ այս թեմայի մեջ առաջին գորդացիս երրորդ գլուխ 16 խոսքը Չգիտեք, որ դուք աստծո 따ճար եք եւ աստծո հոգին բնակվում է ձեր մեջ։ Եթե մեկն աստծո 따ճարն ապականի, աստվածը նրան կկործանի, որովհետեւ սուրբ է աստծո 따ճարը, որ դուք եք։ 6-րդ գլուխն նույն առաջին Կորինթացիներ 19:20 խոսքը։ Չգիտե՞ք, որ ձեր մարմինները սուր փոկու տաճար են, որը ձեր մեջ է, որին Աստուծոս ունեք ձեր մեջ եւ Դուք ձեր անձերի տերը չեք, որովհետեւ թանկ գնով գնվեցիք։ Հետեւաբար փառավորեք Աստուն ձեր մարմնի եւ ձեր հոգու մեջ, որոնք Աստուն են պատկանում։ Եվ կարթում եմ Եփեսացի Երկրորդ գլխի 19-22 խոսքերը. Ուրեմն այս ուհեթ այլևս օտար եւ պանդուխտ չեք, այլ ցուրփերի հետ համակարգացիներ եւ աստծո ընտանիքը, կառուցված առաքյալների եւ մարգարեների հիմքի վրա, որի գլխավոր անկյունակարը Հիսուս Քրիստոսն է, ում մեջ ամբողջ կառույցը միասին հարմարված açում է

սուր փոքու տաճար ենք Ուզում եմ այստեղ մի քանի բան ճեշտադրել եւ առաջ անցնել Առաջինն ուզում եմ ճեշտադրել Աստծո տաճարի առանձնացված ու տարբեր լինելը ասում է ի՞նչ կապ ունի Աստծո տաճարը գորքերի հետ Ես դեզ ասում եմ, առանձնացեք եւ դուրս եկեք նրանց միջից, որովհետեւ դուք սուրբ եք։ Աստո Աստծո աճը առանձնացված ու տարբեր պետք է լինի։ Թեգուզ մենք իրեններ ապրում ենք մեր ժողովրդի մեջ, ապրում ենք երկրի վրա, ապրում ենք այս մարմնի մեջ, մենք մասնակից ենք մեր երկրի բոլոր հոգսերին, բոլոր գործերին եւ նորմալ է դա։ Բայց մենք մեր պահվածքով մեր արժեքներով, մեր սկզբունքներով, մեր մեթոդներով, մեր գործելակերպով, մեր կենսակերպով մենք պետք է տարբեր ու առանձնացված լինենք։ Ի՞նչ կարող լույսը խավարի նման լինել։ Ամենը։ Ի՞նչ կարող։ Եթե մեկի անունը լույս է, մեկի կոչումը լույս է, նա չի կարող խավարի նման լինել։ Նա կարող է խավարի մեջ լինել, ծրել խավարը։ Լուսավորել խավարը, նա կարող է խավարի կողքին, կողք-կողքի գնալ, բայց նա պիտի տարբերվի։ Լույսը չի կարող չտարբերվել խավարից։ Ամեն։ Երկրորդը՝ Աստծո աճարի ան համաձայնությունը այն բոլոր աշխարհային արժեքների հետ, ինչ որ դավանում եւ գնահատում է աշխարհը։ Ես ես հասկանում եմ սիրելիներ որ միակ բանը որի հետ մենք մեր ձերքը կարող ենք բարձրացնել եւ ասել որ ես 100-ից 100 համաձայն եմ դա աստվածաշունչն է Որևէ կուսակցություն որևէ խմբավորում որևէ գաղափարախոսություն որևէ բան չկա որի հետ ես կարող եմ համազանություն ունենալ։ Ես կարող եմ ինչ որ մեկի գործունեությունը հավանել։ Իմ դรามաբանությամբ, իմ գիտակցությամբ։ Բայց ես սրան հետ եմ համազայն։ Սա է իմ քուսակցությունը։ Սա է իմ քաղաքացիությունը։ Երկինքն է իմ քաղաքականությունը։ Եվ ոչ միայն իմ, այլ նաև քո։ Սա Աստծո կոչումն ու պատվերն է մեզ։ Երորդ բանը, որ այստեղ այս չորս համարները, որ Կարթացի Աստծո աճար մեր Աստծո աճար լինելու մասին, երրորդ բանը, որ այստեղից ուզում եմ շեշտադրել, որ մենք երկընքի քաղաքացիներ ենք, ինչպես նոր ասացի։ Չորրորդ բանը, որ ուզում եմ շեշտադրել, նաե որ Քրիստոսի մեջ Աստծո աճարը կոչված է շարունակաբար աճելու եւ կառուցվելու մենք Սուրբերի հետ Շاؤنակաբար Քրիստոսի մեջ պետք է աճենք եւ պիտի շինություն ստանանք եւ պիտի կառուցվենք եւ լինենք Աստծո բնականան Սուրբոգու միջոցով։ Ահա այն դրամաբանական զարգացման գործընթացը, որ մեր կյանքերում պետք է տեղի ունենա։ Աճել Քրիստոսի մեջ, կառուցվել Քրիստոսի մեջ, սրբվել Քրիստոսի մեջ որպես Աստծո ճար։ Ամեն։ Ես հասկանում եմ, որ վերջին ժամանակներում շատ բաներ միշտ ազդում են մարդկանց վրա, միշտ ազդել են։ Հիմա առավել եւս այս համաճարակի պայմաններում, երբ որ մենք ավելի հազվադեպ ենք հաղորդակից լինում, ավելի հազվադեպ ենք աղօթքի ու երկրպագության ծառայության լինում իրար հետ, ավելի հազվադեպ ենք խոսքի ծառայության մեջ լինում շատ բաներ պատերազմը եւ այլն շատ բաներ մեզ ոնցորթե նպաստում է որ մենք շեղվենք մեր ուղից շեղվենք մեր ռելսերից բայց մենք միտի ստափվում ենք սիրելիներ մենք պիտի ամուր բռնենք Քրիստոսին մենք պիտի ամուր բռնենք մեր կոչումը որպեսի թույլ չտանք սատանային հաջողություն ունենալ մեր կյանքերում Հաջորդ բանը որ ուզում եմ շեշտադրել, Աստծո աճարի սուրբ եւ անապական լինելու կոչումն է։ Տերն ասում է, «Չգիտե՞ք, որ դուք Աստծո աճարն եք եւ Աստծո աճարը սուրբ է»։ Նա ով, նա ով այս աճարը կապականի, Աստված էլ նրան կապականի, որտեղ սուրբ է Աստծո աճարը, որ դուք եք»։ Եվ անկեղծ ասաց, «Ես մտածում եմ Իդեմ Աստված»։ Ես astos tačarnem ov karogey inzapakanel Menaki es Yes inz karogem apakanel Kakhvats neranits te inchov em letsnum im nersa Inch em entunum im achkerov Inch em entunum im akanjnerov Inch em artaberum im berane Inch hi het em hagorti es Եվ ինչին մասնակցություն ունեմ ես։ Այս սա կարող է բացել ու ապականել տաճարը, որը կանչված է սուրբ եւ անապական լինելու։ Եվ վեցերորդ բանը, որ ես այստեղ նկատում եմ, դա շատ զգաստացնող է, ողանհագստացնող։ Աստծո տաճարի անապական լինելու առումով Աստծո նախանձavorությունը և ապականողի նկատմամբ Աստծո վերաբերմունքը Աստվածը կապականի կկործանի իր տաճարը ապականողին Ամեն 7-րդ բանը որ այստեղ նկատել եմ Աստծո աճարի պատկանելությունն է Դուք թանկ գնով եք գնաց Դուք ձեր անձերի տերը չեք Դուք չեք կարող ինչպես ուզեք այնպես վարվեք աստծո տաճարի հետ աստծո տաճարը ձերը չէ այն թանկ գնով է գնվել այն աստուն է պատկանում աստծո հողն է հստակ ասում մենք աստուն ենք պատկանում մենք աստծո սեփականություն ենք սիրելիներ մենք չենք կարող ինչ ուզենք մեր հետ անենք եւ վերջինը որ այստեղ ուզում եմ շեշտել տաճարում բնակվողն է եւ տաճարի սեփականատերը Սուրբ ոգին որ բնակվում է տաճարում որին Աստուծու ունեք ձեր մեջ այն Աստուծու չերված նա է բնակիչը նա է սեփականատերը սիրելիներ ուրեմն եկեք ողջ իշխանությունը նրան տանք տաճարի մեջ ամեն հարգ ծիրոջը ես հավատում եմ որ եթե խորությամբ գիտակցենք աստծո մեր մեջ բնակվելը սիրելիներ եթե խորությամբ ամենայն լրջությամբ որքան որ, որ ուժ ունենք որքան հնարավոր է եթե կարողանանք հավատալ ու պատկերացնել որ աստված մեր մեջ է բնակվում մեր կյանքը արմատապես կփոխվի Գիտեք, շատ հաճախ մենք մեզ շատ բաներ թույլ ենք տալիս, որովհետև մենք այդքան էլ չենք հավատում, որ Աստված meզանում է բնակվում։ Որ նա տեսնում է, որ նա, որ նա ականատես է, որ մենք կամա թե ականա նրան մասնակից ենք դարձնում այն ամենին, ինչ որ մենք անում ենք։ Մեր ցանկը արմատապես կփոխվի, եթե մենք հավատանք, որ նա meզանում է բնակվում։ Ուզում եմ տեղափոխվել այստեղից, իրենիներ մի հաթված Մատթեոս 21-րդ գլխում ու մենք այնտեղ, այնտեղ կկանգնենք, այնտեղ մի փոքր ուսումնասիրություն կանենք։ Մատթեոս ավետարան 21-րդ գլուխ։ 12-ից 17 հատվածը Եվ Հիսուս մտավ աստոտա ճարը ու այնտեղից դուրս հանեց նրանց, ովքեր տաճարում վաճառում եւ գնում էին եւ փող փոխողների սեղանները եւ աղավնի վաճառողների աթորները շուրտվեց։ Եվ ասաց նրանց. «Գրված է՝ իմ տուն աղոթքի տուն պիտի կոչվի, բայց դուք այն ավազակների ворչ եք դարձրել»։ Եվ տաճարի մեջ գույրեր ու կաղեր մտեցան նրան ու նա բժշկեց նրանց։ Երբ գլխավոր քահանաներն ու դպիրները տեսան նրա արած հրաշքները եւ տեսան մանուկներին, որ տաճարի մեջ աղաղակում էին ու ասում՝ «Օվսաննա Դավթի որդուն զայրացան»։ Եւ ասացին նրան. «Լսում ես դրանք ինչ են ասում»։ Եւ Հիսուս նրանց ասաց. «Այո, դուք երբեք չեք, չեք կարթացել, թե մանուկների եւ ծծկերների berenով օրդնություն կատարեցիր»։ Եւ նրանց թողնելով գնաց քաղաքից դուրս դեպի Բեթանիա ու այնտեղ գişերեց Հիսուս մտավ տաճարը մենք ենք Աստծո տաճարը Ամեն ես վերջում անդրադառնալու եմ մեր ներսի տաճարին նորից մի փոքր խոսեմ այս տաճարի մասին որ Հիսուս մտավ Առաջին բանը որ այստեղ նկատում եմ սիրելիներ որ Հիսուսն ինքն է macro տաճարը Ամեն Հիսուս Ինքն է մաքրում տաճարը։ Հիսուսը մտավ տաճարը եւ այնտեղից դուրս վրընդեց բոլոր առևտրանոգներին, փողփողողներին, պոխ, աղավնի ծախողներին եւ բոնորին, ովքեր իրականում կոչված չէին այնտեղ լինելու, ովքեր հարիր չէին տաճարի տիրոջը, ովքեր չէին համապատասխանում տաճարի տիրոջը, ովքեր չէին կարող մնալ տաճարում, տաճարի սեփականատիրոջ ներկայության մեջ։ Հիսուսն ինքն է մաքրում, տաճարը։ Մեզ, սիրելիներ, մեզ պետք է parzapes ամբողջովին նրան վստահելով, հանձնել եւ թույլ տալ նրան, որ նա փոխի մեզ, որտեւ նա է, որ գալով մեր տաճարը մաքրում է մեզ։ Առաջի Թեսաղոնիկեցին 5:23-ն ասում է եւ ինքը խաղաղության Աստված զեզ ամբողջովին սրբացնի։ Եվ ձեր ողջ հոգին, շունչ ու մարմինը անարատ բահի մինչև Տեր Հիսուսի օրը։ Ամեն։ Ինքը ողագուսան Աստվածը ձեզ սրբացնի։ Եվ հոգին ինքը սրբացնի։ Եվ շունչը եւ մարմինը ինքը սրբացնի, բա որնա իմ գործը իմ գործը նրան հանձնելնա, իմ գործը նրան թույլ տալնա, համաձայնվել որնա մաքրի։ Տաճարը մակրում է որովհետև տաճարը կոչված է սուրբ լինելու, անապական լինելու, տաճարը կոչված է համապատասխան լինելու նրան, նրան բավարարելու, տաճարը կոչված է նմանվելու, կերպարանակից լինելու նրան։ Տաճարն ու նրանում բնակվողը պետք է ներដաշնակ լինեն իրար հետ։ Ամեն։ Տաճարի Տերն է որոշում տաճարի կոչումը տաճարի տերն է որոշում տաճարի ֆունկցիան նրագործառույթները գրված է որ այն աղօթքի ու երկրպագության վայր պիտի լինի որտեղ պետք է փարаվորվի միայն եւ միայն տաճարի սեփականատերը եւ վերջ ամեն փառքը նրան եւ վերջ ցիրելիներ տաճարը Մասնավորապես հրեական տոն օրերին, Փեսախին, Տաղավարահարացին, Պենտեկոստեին, հիմնական գլխավոր տոներին վերածվում է շատ մեծ շուկայ։ Կարծում եմ, բոլոր այդ տաճարի կառուցվածքը հիշում եք, մեկ բառ եմ ողակյ ուզում ասել, այստեղ չեմ մնա, տաճարը բացի սրփարանը այսինքն գլխավոր շենքը որ սկզբի առաջի մասը սրփարան էր երկրորդը սրփության սրփոցը այդ շենքը որ գտնվում էր բակի գավիթի կենտրոնում այսինքն ամբողջ տաճարը շրջապատված էր պարսպով այդ բակը որ կոչվում էր գավիթ մի քանի մասերի էր բաղկացած գավիթներից մեկը կոչվում էր հեթանոսած գավիթ որտեղ բոլորը կարող էին մտնել եւ դուրս գալ, հետ, թե հեթանոսները, թե հերաները, բոլորը։ Մի masse կոչվեր կանանց գավիթ, մի masse դաղեվտացիների եւ քահանաների գավիթներ, որտեղ իրանք իրենց ծառայությունները լվացվելու, մաքրվելու եւ այլ წեսերը կատարում էին եւ սրփարան, սրփություն, սրփոցը արդեն բոլորըս գիտենք, թե ով կարող էր մտնել։ Հիմա Մասնավորապես այս հեթանոսած գավիդ կոճված բագետ մեծ տարածքը հիմնականում տոն օրերին վերածվում էր շատ մեծ խառնիչ աղանջ եւ աշխուշ շուկայի։ Ինչու։ Մինչ ասեմ ինչու, ուզում եմ ասել, որ շուկան vadban չի։ Ամեն։ Շուկան ցնելնի մենք սոված կմնանք։ Շուկան լավ բան է։ Իրաք շուկան լավ բան է։ Ես մի փոքր տնտեսագիտական կրթություն ունենալով, հանդերց տնտեսագետ լինելով, հանդերց, ասեմ, որ շուկան երկրի տնտեսության առանցքային Բացասականը նստած է այթ առևտրական լինելը, չնայած մեզնից շատերը առևտրականներ են։ Փառք աստծուն, դա գործ ավասնագիտություն։ Ո՞վ է վատը առևտուրը տնտեսության մեջ։ Վատը, երբ առևտուրը մտնում է մեր եւ Աստծո հարաբերությունների մեջ։ Թե՞ չէ առևտուրը վատ բան չի։ Շուկան մի վայր է, մի ինստիտուտ, որտեղ թե վաճառողները, թե գնորդները փնտրում եւ հետապնդում են իրենց շահը։ Վաճառողները ասում են՝ կը պավ այսօր ամբողջ ապրանքը հայเรնե մասում։ Ամբողջ ապրանքը ծախեցի։ Գնորդն ասում է՝ կը պավ այսօր այժան ապրանք ձեռք բերեցի։ Գնորդին թվումա ինքննա շահել վաճառողի հաշվին։ Վաճառողն էլ համոզվածա, որ ինքննա շահել, որ պրծավ այդ ապրանքից։ Ամեն։ Եվ բոլորը փնտրում են իրենց շահը, շուկայում եւ Երուսաղեմ գոհեն։ Տեգնորթը, տե վաճարողը երկուսն իրարից գոհ են, երկուսին էլ թվում է ինքնն է նրա հաշվին շահել։ Նորմալ է, որ շուկայում բոլորը փնտրում են անձնական շահ։ Այնտեղ բոլորը ձգտում են շահույթ ստանալ դիմացինի հաշվին։ Շուկան եւ շուկայական հարաբերությունները, ինչպես ասացի, նորմալ տնտեսական գործոններ են, տնտեսության մեջ առանցքային տեղ են զբաղեցնում, որտեղ աշխատելով հազարավոր մարդիկ հոգում են իրենց ընտանիքի նյութական կարիքները։ Բայց երբ շուկան մտնում է Աստծո հետ հարաբերությունների մեջ, երբ այն մտնում է Աստծո տաճար, այն դառնում է ավազակների ворչ։ Որտեղ շարժվում է Աստծո նախանձավորությունը եւ باركությունն է բորբոքում։ Ամեն։ Երբոր շուկան շուկայում է, Աստված երբեք չի բարգանում։ Հիսուս Ես հավատում եմ տաճարից բացի շուկաներ շատ քաղաքներում կային, որտեղ մարդիկ մա առևտուր էին անում, հատ էին արդում։ Եվ ոչ մի շուկա չմտավ Հիսուս եւ շուկան ցերեց։ Բայց ասոն ախանձավորությունն ու բարգությունն ու շարժումը երբ շուկան եկել է տաճար։ Ամեն։ Ի տարբերություն շուկայի, որտեղ շուկայում հետապնդվում է անznական շահը՝ի տարբերություն շուկայի տաճարը կոչված է հետապնդելու աստծո շահը։ Ամեն։ Տաճարը պետքա փնտրի աստծո շահը, տաճարը պետք է փնտրի աստծո պետք կամքը, պետքա փնտրի աստծո երես, աստծո ներկայությունը։ Տաճարը պետք է կարողանա ներկայացնել աստծո բարիքները։ Հասկանում եք ովա տաճարը։ Դուք արդեն գիտեք ովա տաճարը։ Ամեն։ Տաճարը պետք է ներկայացնի Աստո բարիկները, տաճարը պետք է գովաբանի, գովազդի, եթե դրա կարիքն իհարկե կա։ Աստո մեծությունն ու փառքը, ալ ոչ թե փնտրի սեփական շահ։ Եթե շուկայական հարաբերությունների հիմքում ընկած է անձնական շահը, ապա Աստո հետ հարաբերությունների հիմքում ընկած է անզնորացությունը խոնարհությունը եւ նվիրումը։ Ամեն։ Ինչպես ասացի շուկան, գործում էր հեթանոսած գավտում, որ կարող էին մուտք գործել բոլորը։ Զոհի համար մատուցվող կենթանիները, սիրելիներ, պետք է անարատ լինեին։ Ինչ էր ընդեղ վաճառվում։ Իմացեք, կարծում եմ տեղյակ եք, որ կային 5 գլխավոր զոհեր ը մոֆսիսական օրենքի մեջ եւ կային շատ տեսակատարություններ, մաքրության զոհեր եւ այլ եւ այլ որ պետք է այդ գլխավոր տոներին մասնավորապես տաճար եկողները մատուցեին։ զվարակներ էին մատուցում արճառներ, նոխազներ, աղքատները մի զույգ տատրակ, verchapes։ ամեն մեկը ինչ որ հնարավորություն ուներ եւ այդ ամենը պետք է ձերբերել։ իհարկե շատերը ովքեր իրենք պահում էին է գառներ ունեն, իրենք կարող են իրենց տնից, իրենց փարախից বেরել գառը։ Իհարկե այդ գառը եւ այլն ինչ որ պիտի մատուցվեր, պիտի անարատ լիներ։ Հիմա ո՞վ էր որոշում այդ անարատության ճափանիշը։ Կاين հատուկ մասնագետներ ճակերտների մեջ, մասնագետ բառը ճակ հատուկ մասնագիտացված, պրոֆեսիոնալ մասնագետներ կاين, որոնք որոշում էին տավյալ զոհի անարատ լինելու ճափանիշը եւ մարտիկ տնտղելով իրենց փարախում եղող ամենալավ գառը որեւէ արադ չգտնելով եւ իրոք համոզված լինելով որ արադ արադ չունի վերցնում էին գալիսային տաճար այդ հատուկ մասնագետները դուրս էին գալիս դրսից բերված այդ գառին կամ որեւէ զոհացու կենդանուն ուսումնասիրում էին անպայման առանց բացառության նրա վրա հա արատեին գտնում եւ ասում են դու սա ճի՞ս կարող։ Ինչպես, ինչպես вороժ տեղերում դրսից ելված մոմերը աստուն հاجելի չեն։ Հա, այտենց գիտեք։ դի ներսից արնուի մոմը։ Դրսից ելված գառը աստուն ընդունելի չի, մեղա։ Ինչու՞ց կեննի։ Դրսից ելված գառ չի կարելի։ ա, Սա շատ։ Էն որ անարատել եղել է այս ճամփին որ վերելես։ Թե էֆեկտ կա։ Այդու եթե անարատն ուզում ես, ինչի՞ էք տանջվում ձեր տնից վերում։ Ստեղ վաճառվում է։ Ճիշտ է, մի 3-4 անգամ թանկ, բայց ստեղ վաճառվում է։ Եվ գառը պիտի առնվեր տաճարից։ Տատրակը հասկանում եք ինչա, ինչա աշխատում, ինչ ամտիր համակարգը աշխատում։ Եվ իրոք այդ տաճարում վաճառվող զոհացու կենդանիները մի քանի անգամ ավելի թանկ են սենս տենես մարտիկ հասկացել էին որ դրսից իմաց չունի বেরել բերել, বেরելու են հասցնենք ու ներս չթողնեն եւ բոլորը գալիս էին տեղից այդ տեղից առնելու եւ այդ անարթար անազնի ու խարդախ մասնագետները թալանում էին ժողովրդին նրանց վրա թանկ վաճառելով իրենց կենթանիներին իդեպ սիրելիներ ուզում եմ ասել որ աստվածաշնչի ուսուցիչներից մեկի ուսumnասիրության մեջ մի բան բացահայտեցի որ այդ տաճարի մերսում գործող շուկան պատկանում էր աննակահանայապետի ընտանիքին ոնց որ բան չի փոխվել մոնոպոլայի դերում олиգարխիայի հարցում բան չի փոխվել աննակահանայապետին հիշում եք ով էր հաջորդ բանը որ ուզում եմ ասել يهբրայական այդ գլխավոր տներին աշխարի բոլոր ծայրերից ինչպես հիշում եք Պենտեկոստեի օրը գրված էր բոլոր տեղերից ռոմեական կայսրության բոլոր ծայրերից Բոլոր հрьяները գալիս են, մեծամասամբ գալիս են Երուսաղեմ պաշտամունք մատուցելու, մաքրվելու, զոհեր անելու, ծաերելու։ Եվ այդ մարդիկ գալիս էին ጢրոջը ընծա վերելու տաճարի турք, տալու տաճարի турք կար հաստատված։ ընձատ, այն, Եվ պիտի բերեին ընծա տան, եւ այդ մարդիկ ինձ երկրներից գալիս էին ինձ ինձ դրամական միավորներով։ Բայց Պաստորըն ողջվում է, որ տաճարին գանձանակում հատուկ սուրբ Դրամներ պիտի գծվեին։ Ամեն երկրի դրամը հնարավոր չէր ճիշտ չեր գծել, դա պիղծ էր։ Եվ ինչ էր պետք, պետք էր փոխանակել այդ դրամները։ Սուրբ Եբրայական Սիկղով եւ եբ Դահեկանով պետքա փոխվեին։ Դրա համար այնտեղ զարգացել էր նաեւ դրամափոխների ինստիտուտը։ Իհարկե այդ դրամները բնականաբար շատ ցածր ու անշահավետ փոխարժեքով փոխվում էին Եբրայական Սիկղով Դահեկանով որպես այն հնարավոր լիներ գցել գանձանակի մեջ գանձանակի մեջ գցելու համար սուրբ դրամների համար հոգացել էին խորապես մտահոգ էին դրամի մակրության մասին բայց չէին մտածում սրտերի մակրության մասին ցավալինային է որ տաճարում դրամ փոխելու սեղաններ կային սակայն սրտեր փոխելու սեղաններ չկային այնինչ եբրայցին 10 19-ից 22-ն ասում է Համարցակությամբ մտնենք սրբարանը Հիսուսի արյունով, այն նոր ու կենթանի ճանապարով, որ մեզ համար բացեց վարակուիրի միջով, որ իր մարմինն է, եւ մոտենանք աստծուն ճշմարիտ սրտով։ Լեցուն հավատքով։ Մեր սրտերը մաքրված ճարխխշ մտանկից եւ մեր մարմինները լվացված սուրբ ջրով։ Ամեն։ Ահա իս մաքրելու ցորսընթացի ժամանակ էլ Տեր Հիսուսը Հիշատակում է Երեմիա Մարկարեայի միջոցով ասված խոսքը, որ 7-րդ գլխում է գրված Երեմիայի, ասելով՝ «Իմ տունը աղօթքի տուն պիտի կոչի, բայց դուք այն ավազակների ворչ եք դարձրել»։ Նկատում եմ, որ ամեն ինչ է, որ Տեր Հիսուս վրընդեց տաճարից, այլ միայն նրանց, ովքեր առնում ծախում էին, ովքեր իրենց շահի համար էին այնտեղ, ոչ թե աստուք արիքն ունեին բայց այնտեղ կային կարեր եւ քույրեր ովքեր եկել էին աստծուն փնտրելու ովքեր աստծո եւ նրա հրաշքի կարիքն ունեին նրանք գտան աստծուն նրանք գտան իրենց հրաշքը որովհետեւ խոսքն ասում է ամեն խնդրողին տրվում է եւ ամեն փնտրող գտնում է ամեն սիրելիներ Ուզում եմ ժամանակին նայելով, ուզում եմ արակ շարունակել մի փոքր համեմատություն անել մեր ներսի հետ։ Այս տաճարը, այս ճուկան, այդ առևտուրը, այդ ամեն սպեկուլյացիան, այսպես ասեմ, մի փոքր համեմատել մեր ներսի հետ։ Մենք աստծո տաճարն ենք, եւ մի օր Հիսուս մտավ մեր տաճարը։ Ամեն։ Շնորհակալություն աստուն, որ Իր անսահման սիրո մեծ ողորմության ու զարմանալի շնորհի պատառով Հիսուս մի օր մտավ յուրաքանչյուրիս կյանք, մտավ մեր տաճարը, որ մինչ այդ մեղքի ապականության պատառով լցված էր խավարով, անօրինութիւն, բղծութիւն, ամբարշտութիւն, հպարտութիւն, չարութիւն եւ ինչեւ լուսավորվելը ամենատիպիկ նկարագիրը, որ կարելի էր տալ մեր ներքին էութեանը, դա ավազակների ворչն է։ Ամեն։ Փառք աստուն, որ Հիսուս մտնելով տաճար, մեր տաճարը ձեռնամուխը լինում, մաքրելու, ազատագրելու, նորոգելու, կենթանացնելու այն, ինչ թանկ գնով գնվ գնվելու արժունքում պատկանում է Աստծուն։ Եվ նա ձեռնամուխը լինում վերականգնել այն աստվածաթուր կոչումը, որ իր տունը աղօթքի տուն դիտի գոչվի։ Իր տունը Աמן ձերքը կարող ես դնել քեզ վրա ասել իր տուն աստոտունը աղօթքի տունը դի կոչվի Շնորհակալություն ጢրոճը որ նա մեզանից դուրս վրընդեց եւ կարծում եմ հիմա էլ նա իր շնորհքով եւ սուրբ հոգու աշխատանքի արդյունքում շառնակում է մեզ զորացնել որ դուրս վրընդենք մեր ներսում իր ցորցունեությունը ցավալող մեր եսի Աստծո հետ առևտուր անելու հակումը Ձերքս բարձրացնեմ ասեմ, «Մեր ներսում Աստծո հետ առևտուր անելու հակում կա»։ Ամեն։ Տեր, դուր որ տամ։ Ի այ ողորմնես, ես քեզ կծարայեմ։ Տեր, եթե ինձ ողորմնես, ես քեզ տասանորդ կտամ։ Էս Հակոբի խոսքն է։ Գիտեք, ես նկատեցի, որ Աստված Հակոբին օրհնեց։ Բայց չեմ նկատել, որ Հակոբը տասանոր տվեց Աստծուն։ Կարդացեք Աստծո խոսքը։ Աստծո հավատարմությունը մեր անհավատարմության վրա չի հիմնված եւ դրանից չի բխում։ Նա իր անձ իրայությունը չի կարող օរանալ, նա հավատարիմ Աստված է։ Ամեն։ Օտեր, եթե դու սա անես, եթե դու իմ աղոթքը լսես, առևտուր հաճախ առևտուր ենք անում հաճախ մեր աղօթքը առևտերի ա նման եւ աստված ոսում է դուրս վռնդել մեր մեջից մեր եսի աստծո հետ առևտուր անելու սովորությունը նյութական կամ մարմնավոր շահամոլությունը ծիրոցն ինչ որ բան առաջարկելու եւ դիմացը ինչ որ բան ակնկալելու հակումը բայց ես համոզված եմ սիրելիներ որ Լավագույն բանը, որ տաճարում մենք ծիրոջը կարող ենք առաջարկել կամ դրա մադրել, դա մեր սիրտն է։ Մեր սերը, մեր պատիվը, մեր կյանքը ու մեր ժամանակը։ Ի պատասխան Աստծո աննկարագրելի սիրո, զոհաբերության եւ ինքնանվիրման։ Ամեն։ Շնորհակալություն ասում որ Հիսուս շուր տալով փող փողողների աթորները այսօր էլ շարունակում է իր հոգով շուր տալ, մերկացնել, բացահայտել, ջրի երես հանել մեր մերսում աշխարի սկզբունքերի, արժեքների, սովորույթների հետ փողզիճման գնալու հակումը։ Փողզիճում։ Ինչքան ենք փողզիճման գնում աշխարի հետ։ Դրան փոխելու նման դու եսքանտուր, ես եսքանտամ։ Տերիմ Աստված ինչքան բան են փոխանակում ինչքան թանկ արժեքներ են փոխանակում աշխարի հետ որոնք թանկ գնով մեզ պարգևված են Հայճախ աշխարի կերպարանքն առնելու հայճախ աստո ճշմարտությունը ստի հետ փոխելու մեր հմտությունը հայճախ աստո պարգևած շատ սուրբ եւ հավիտենական արժեքներ աշխարային ժամանակավոր անցողիկ բաների հետ փոխելու մեր տկարությունները Տերն ուզում է բժշկել ու մաքրել մեզ։ Շնորհակալություն ծիրոճը, որ մեր տաճարը մտնելով եւ աղավնի վաճառողների մեր ներսում աղավնի վաճառողների աթորները շուրտալով այսօր են շառնակում է իր հոգուն երկործությամբ շուրտալ, մերկացնել, բացահայտել մեր ներսում ույն դրած ու թաքնված արտակուստ շատ քրոնական սովորույթներ ու ավանդույթներ մեր ներսում շատ ցնահավատություններ որոնք կենթանի Աստծո հետ բնավ կապչուն են օ եթե բոլորը հիմա արագ իրենց Facebook-յան էջերում տեղադրեն հայր մերը բանկ փոխվի պատերազմի ճակատում Տեր իմ Աստված հայր մերը պետք է ասել ծեր էջերում մի տեղադրեք հայր մերը ապրեք մի տեղադրեք ծեր էջերում Կամ եթե դադիվանկի այս Սուրբ Խաչի խաչքարի նկարը տեղադրեք, այդ խաչքարի զորությունը մեզ հաղթանակ կապարքեվի, չգիտեմ որտեղ։ Եվ մենք ենք դատարած։ Մենք։ Կամ մեզանից են դատարածները։ Բայց այդ Աստծո հետ բնավ կապ չունեցող սնահավատությունները եւ կրոնական սովորությունները միշտ խանգարում են մեզ մեր կենթանի եւ ճշմարիտ աստվածպաշտությանը որոնց այդ մենք խափված լինելով երբեմն են կապում ենք մեր հաջողությունները ու հաղթանակները այնինչ հաղթանակը միշտ մեզ տրվում է Հիսուս Քրիստոսի միջոցով եւ վերջ սա ասում խոսքը Աստված ամեն ժամանակ մեզ հաղթություն է ապարգևում Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ամեն ժամանակ։ Ամեն։ Շնորհակալություն Տիրոջը, որ գալով մեր տաճար եւ լուսավորելով այն իր լույսով ծրում է ամեն խավար։ Բացահայտում խավարին իշխանությունից մեր ազատված լինելը, ասո որդու լույսի ཐակαυրության մեջ փոխադրված լինելը, բացահայտում վերականգնում հաստատում է այն Աստվածաթուր կոչումը որ մեր ներսում եղող աստծո ճառը աղօթքի տուն պիտի կոչվի։ Տուն, որտեղ ամեն աղօթք ու աղաչանք, գողություն ու փառաբանություն եւ երկրպագություն բարձրանում եւ ուխվում է միայն եւ միայն ճառի սեփականատիրոջը։ Աստուն, տուն, որ կոչված է լինելու այն ներքին սենյակը, այն ծածունկը, որտեղ Աստված սпасում է մեզ եւ հайտնապես հաճություն։ Տուն որ կոչված է լինելու այն սրբության սրբոցը որտեղ Աստծո փարքի լույսը մշտապես փայլում է որտեղ ոսկե ճրակակալի լույսը չի հանկճում եւ խնկամանից չի pakasում խունկը Շնորհակալություն ծառի ու որնա երբեք չի անտեսում տաճարում գտնվող ու Աստծո միջամտությանն ու ողորմությանը սпасող կույրերին ու կաղերին որոնց համար Աստծո սեղանին միշտ առատ հաց կա բժշկության ազատագրության տեսքով, թե նորոգության ու վերականգնման, թե լուսավորման ու առաջնորդության տեսքով, նա տաճարիտերը երբեք չի ամաչի ասելու, որ օծվածը եւ աստոհokin ունի որպէսի կույրերին տեսողություն պարգեւի, ճնշվածներին հարստահարվածներին ազատություն, սրտով կոտրվածներին բժշկություն եւ գերիներին փրկություն։ Շնորհակալություն ասում որ իր տաճարը մեզանում առանձնահատուկ է նրանով, որ այնտեղ միշտ կան մանուկներ այստեղ մեր տաճարում միշտ կան մանուկներ որոնք իրենց թոթով ağոս լեսվով ու անկեղծ սրտից ağաղակում են օվսաննա դավթի որթուն այսինքն փրկիր մեզ Տեր խնդրում ենք եւ սա է պատճառը կարծում եմ որ Տեր Հիսուս հայտարարում է եթե մանուկների պես չլինենք երկնքի արխայություն չենք մտնի մանուկը մեր վերստին ծնված հոգին, որ մանկամ պես միշտ կարիք ունի փարվելու իր տիրոջը, նրա գրկում հայտնվելու, նրա սերով այելելու եւ պարզապես ապահով զգալու իրեն իր տիրոջ ներկայության մեջ։ Իհարկե, տաճարում երբեմն կամ միգուցե հաճախ հայտնվում են կրոնավոր քահանաներ եւ դպիճներ։ Այս տաճարում որոնց patkeratsman մեջ հաճախ չի տեղավորվում Աստծո ցորձելակերպը հիմա էլ շատ բան չենք հասկանում ամեն որովհետեւ մենք հաճախ ուզում ենք Աստուն տեղավորել մեր պատկերացումների մեջ թելադրել եւ ուղորթել նրան եւ այդ հիսով սահմանափակելով նրան վիրավորում ու ցավ ենք պատճառում նրա հայրական սրտին արդյունքում գործնելով կամ зерքից բաց թողնելով նրան ներկայությունը, զորությունը ու փառքը։ Այդ կորոնաৱոր mer եսը, mer ներսում միշտ ընդվզում եւ ըմբոստանում են աստծոց կարճելու, նրան դիմելու, նրանից սпасելու, նրան ամբողջովին ներերեցուն, նրան ամբողջովին հանձնելու mer մանկական մղմանդեմ եւ փորձում եմ, եմ ես ուղղորդել դեպի մարդկային ջանքն ու գործը։ Բաժնորակալություն տիրոջը, որնա պատասխան ունի նայev մեր տաճարի կրոնավորներին, հիշեցնելով նրանց, շեշտադրելով, մատնացույց անելով աստո հավիտենական խոսքը։ Չեք կարթացել, որ մանուկների ու ծծկերների berenով օրդություն կատարեցիր։ Կխնդրեմ հառաբանության խումբը վերևգա, ես վերջացնում եմ։ Խոսք, որի մեջ մենք Կանչված ենք բնակվելու եւ քայլելու, խոսք որով կանչված ենք ծնվելու եւ ապրելու, խոսք որը զորություն ունի բժշկելու մեր մթածած եւ տիրոջը լսելու ընդունակությունները կորցրած հոգեորձ գայերանները, որոնք բժշկվելուց հետո ոգնում են մեզ հուսալ ու հանձնվել Աստծո շնորհքին։ Շնորհակալություն տիրոջը, որ նա փափագում է եւ սիրում է բնակվել իր ժողովրդի փառաբանությունների մեջ, երեկոն անցկացնել նրանց հետ ընդཐանի հաղորդակցության եւ սիրո խնջույքի մեջ լինել նրանց հետ ովքեր սիրում են իրեն։ Գրված է եւ նա թողեց նրանց թեկուզ նաճարում նա էր։ Հիշում եք, երբ որ Հիսուս մանուկ էր 12 տարեկան, երբ որ ծնողները փնտրում էին նրան, ասեց, բայց դուք չգիտեիք, ես որտեղ պիտի լինեի։ Բայց հիմա ես նկատում եմ, որ նա տաճարում չմնաց նա թողեց տաճարը եւ գնաց բեթանիա ինչը ասում ես բեթանյան բեթանյան ինչ հիշեցնում է ղազարոսի մասին մարիամի մասին ու մարթայի մասին մարդկանց որոնց ինքը սիրում էր եւ մարդկանց մարթիկ որոնք իրեն սիրում էին ամեն ահա ստոփապապագը աստված արդեն այդ տաճարով չի հտահոկված Աստված այս տաճարով է մտահոգված։ Տաճար, որտեղ իրեն սիրում են։ Տաճար, որտեղ իրեն փնտրում են։ Տաճար, որտեղ ինքը սիրո խնջույքի ընտանեկան ընդթրիկի հնարավորություն ունի, որ գալով հոր հետ ընդթիկ կունենա այնտեղ։ Ահա, այսու տաճարը, որտեղ Աստված փափագում է՝ լինել, փառավորվել, վայելել, օրհնել, ինքնանավիրվել։ Եվ թողեց նրանց գնաց Բեթանիա գնաց սիրո խնջույկ ունենալու նրանց հետ ովքեր սիրում են իրեն ովքեր փափագում են իր ներկայությունը ովքեր քննում են իր երեսը իրեն ճանաչելու իր քաղցրությունը ճաշակելու իրեն հարվելու ու երկրպագելու համար